Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը չի բացառում Արցախում դատապարտված Գուլիև Ասքերով զույգին Ադրբեջանին հանձնելու հնարավորությունը, փոխարեն Ադրբեջանը կվերադարձնի այնտեղ հայտնված Հայաստանի երկու քաղաքացիներին։ Չեմ բացառում, բայց դա Լեռնային Ղարաբաղի սուվերեն որոշման խնդիր է։ Նախարարը հանդիպել է Կարմիր Խաչի ներկայացուցիչի հետ, պաշտոնապես ստացել երկուսին երկուսի դիմաց փոխանակելու Ադրբեջանի առաջարկը։ Պաշտոնյայի ձևակերպումներից հասկանալի է, որ ինչ-որ գործընթաց այս պահին ընթանում է։ Սա մաքուր հումանիտար գործողություն է, հավելյալ աշխատանք է պահանջում որոշ տեղեկատվության ճշգրտման, և երբ որ ստանանք մենք այդ ճշգրտված տեղեկությունը ադրբեջանական կողմից կարձագանք։ Դավիթ Տոնոյանը հավելում է, ինքը դեմ է փոխանակմանը և միայն փորձում է վերադարձնել Հայաստանի քաղաքացիներին։ Նրանք Ադրբեջանի տարածքում են հայտնվել մինչև այժմ ոչ հստակ պայմաններում և այնտեղ ոչ ոքի չեն վնասել։ Նրանց դեմ նույնիսկ այդպիսի մեղադրանք չի առաջադրվել։ Արցախի բանտում պատիժան կրում դիվերսանտներ, որոնք սպանել են հայ սպայի և պատանու, Ադրբեջանի նախագահը չի էլ փորձում թաքցնել նրանց ամեն գնով հետ ստանալու և Սաֆարովի սցենարը կրկնելու մտադրությունը։ Հայաստանում էլ են մի քանի ավել ադրբեջանցիներ։ Սա արդեն պաշտպանության նախարարի արձագանքներ դիտարկմանը, որ Ադրբեջանում է պահվում նաև Հայաստանի երրորդ քաղաքացին։ Նման հայտարարությունների և գերիների շուրջ քննարկումների ֆոնին Հայաստանը և Ադրբեջանը զորավարություններ են սկսում։ Հայկականը աննախադեպ մասշտաբի զորահավաքով է։ Պետք է ի վերջո հասկանանք մենք, մեր համակարգը ճիշտ է աշխատում, թե բարեփոխման կարիք ունի զորավարական համակարգը։ Վերջին շրջանի ամենասպասված ռազմական առաքումը կլինի ըստ ժամանակացույցի։ Հայկական կողմը պատրաստվում է Ռուսաստանից Su-30 SM գերժամանակակից գործանիչները ստանալու։ Հիմա մեր փորձագետները, մեր էքսպերտները, մեր պիլոտները վարժանք են անցնում։ Պաշտպանության նախարարը հարցերին պատասխանում է Լիբանանցի գործընկերոջ հետ ասուլիսի ժամանակ և ասուլիսից հետո։ Երկու նախարարների գլխավոր պայմանավորվածությունը հետախուզական բնույթի տեղեկատվության փոխանակումն է, օրինակ իսրայելական անօթաչուների դեմ պայքարելու միջոցների մասով։ Դրանցով թիրախավորվում են և Լիբանանի, և հայկական սահմանները։ Անի Ավետյան, Արամ Գրիգորյան, ժամը լրատվական։